Վարորդին տրանսպորտային միջոցի վարումից հեռացնելու նպատակով ոստիկանության ծառայողը նրանից պահանջում է դուրս գալ տրանսպորտային միջոցի սրահից։ Այդ պահանջը վարորդի կողմից չկատարելու դեպքում ոստիկանության ծառայողն իրավասու է կիրառելու և գործադրելու ոստիկանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նախատեսված հատուկ միջոցներ։ Եթե ոստիկանության ծառայողը վարորդին տրանսպորտային միջոցի վարումից հեռացնում է տրանսպորտային միջոցը օգտագործելու նպատակով, ապա նա վարորդի պահանջով պարտավոր է նրան տրամադրել համապատասխան տեղեկան կտրոն, նշելով ուղևորության տևողությունը, անցած տարածությունը, իրազգությունը, պաշտոնը, ծառայողական վկայականի համարը և ստորաբաժանման անվանումը։ Վարորդին տրանսպորտային միջոցի վարումից հեռացնելու դեպքում ոստիկանության ծառայողը ապահովում է ուղևորների փոխադրումը և բեռների պահպանումը։